Ծրագիրը Եվրոպական միության բիզնեսի համար եւ Եվրոպական միության նորարարության համար նախաձեռնությունների մաս է կազմում այս ծրագիրը հիմնական նպատակը այն է, որ քննարկվի նոր հարկային օրենսգիրքը եւ բիզնեսի համար պոտենցիալ խոչընդոտների վերացմանն է ուղղված, բացի դրանից ծրագրի շրջանակներում մենք ըստ էության շրջում ենք Հայաստանում մեկ եւ հավաքում ենք նաեւ շրջաններից կամ տարբեր բիզնես խմբերից առաջարկներ եւ որոնցից ձևավորում ենք առաջարկություններ բարեփոխումների վերաբերյալ եւ ընդհանուր այս կայքն հենց ինքը հանդիսանալու է հարթակ տարբեր խմբերի ըստ էության հաղորդակցման համար խնդիրների վերանման եւ ուրեմն հասարակությանը տեղյակ պահելու համար։ Մեզ համար կարևորը բիզնեսի անունից եմ ես խոսում, դա բարձրաձայնել բիզնես միջավայրին վերաբերող խնդիրներն ու հարկային, մաքսային պետական գնումներ, արդար մրցակցություն, դատական համակարգ, որ ձեր կողմից բարձրաձայնվել են ուղիղ 1 տարի առաջ, երբ որ Եվրոպական բիզնես ասոցիացիան իրականացրեց հարցում, ես անձամբ ձեզ մեծամասնության ներկայացուցիչների հետ հանդիպել եմ, ես 140 կազմակերպություն մասնակցեցին այն ժամանակ հարցմանը եւ մենք հասկացանք, որ շատ դժվար է ստանալ ինֆորմացիա կազմակերպություններից, որովհետեւ մեծամասնությունը հիմնականում չեն ուզում, որ կազմակերպության անվանում ինչ-որ միտեղ հնչեցվեր, վախենում են այսինքն։ Ու խնդիրները երբ որ բարձրաձայնվեցին, մենք արդեն համապատասխան մեր գործընկերների հետ սկսեցինք քայլեր ձեռնարկել, որ օրենսդրական փոփոխությունների միջոցով, պետական մասնավոր երկխոսության պլատֆորմաների զարգացման միջոցով տարբեր մեր լծակներով փորձեցինք փոփոխություններ իրականացնել եւ ինձ թվում է, որ բավականին արդյունավետ համագործակցություն ունեցանք, դեզանից շատերն էլ տեսնում եք նաեւ հանդիպումներ են կազմակերպել հենց կոնկրետ մեր անդամների համար, բայց այս կայքի հետ կապված շատ կարևոր է նշել, որ բիզնեսները պիտի ակտիվ լինեն, այսինքն մեր հարցման ես նշեցի 140 կազմակերպություն մասնակցեց, բայց մենք ակնկալում ենք, որ այստեղ արդեն հազարների մասին է խոսքը գնում, որովհետև մեր միջոցներով, այսինքն եթե անձամբ այդ հարցումները կատարենք, շատ դժվար կլինի մի քանի հազար կազմակերպություն ծածկել, հա։ Բազմաթիվ հարցերի պատասխաններն է, թե ինչպես ներկայացնել հայտը, ինչ քայլեր անել անանունությունը պահպանելու համար կարևոր է եւ ինչպես դառնալ ծրագրի մասնակից ցանկության դեպքում եւ այլն։ Երբ վիճակագրական տվյալները երբ որ ավելանան, երբ որ հայտերի քանակը դառնա բավարար, ավտոմատ արդեն կակտիվանա նախագծված բաժինը, որտեղ ըստ տարբեր կրիտերիաների կարելի է տեսնել վիճակագրությունը ըստ ոլորտների, ըստ խնդիրների բարձրաձայնած ըստ ժամանակահատվածի, այսինքն մարդիկ կկարողանան տեսնել եւ բոլոր հետաքրքրված մարմինները տեսնել, թե որ ոլորտներում են ամենաշատ ներկայացված հայտերը, որ ժամանակահատվածում է այդ աճ տեղի ունեցել, այն ներկայացված հայտերը եւ այլն։